Կին Հովսեփյան մինչ օրակարգային համատեքստային հարցերին անդրադառնալը օրեր առաջ այստեղ էին աղոթքի նախաճաշի ներկայացուցիչները, որոնցից մի քանիսի հետ առիթ է ունեցել հանդիպելու նաև ձեր շարժման ղեկավարը Նարեկ Կարապետյանը, հենց նրանց շուրթերով բարձրացվեցին հարցեր, որոնց մասին իշխանությունները բավականին լուր, բավականին այսպես անտարբեր դիրքորոշում են որդեգրել, ես նկատի ունեմ եւ եկեղեցու դեմ տարվող արշավը եւ Արցախի հարցը չփակելու թեման եւ քաղբանտարկյալների եւ այդ թվում հոգեվորականների բանտարկությունների թեման, հաշվի առնելով, որ նաեւ դուք Արցախի հանրապետության ներկայացուցիչ եք, այս առնչությամբ միջազգային այս ներկայացուցիչների որդեգրած դիրքորոշումը ձեզ համար ոգևորող էր եւ հուսադրող էր եւ օրինակ դուք առիթ ունեցել եք հանդիպել, ինչ թեմաներ են քննարկվել։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, որտեղ շատ կարևոր այսպես խնդիր է եղել, որը կարծես թե շատ չի բարձրաձայնվել եւ այսօր առիթ կա դրա մասին խոսելու։ Տեսեք ինչ էր կատարվում։ Իշխանությունները փորձում էին նաեւ միջազգային հանրության շրջանակներում ստեղծել այնպիսի տրամադրություններ, այնպիսի միջավայր, իբր այստեղ Հայաստանում ժողովուրդը հաշտ է այն ամենի հետ, որ կատարվում է եկեղեցու դեմ այդ մեծ արշավի, բայց կարծես թե նրանց խաղը այդքան էլ չստացվեց, որովհետև փաստացի այդ մարդիկ եկան Հայաստան եւ կատարեցին այնպիսի հստակ հայտարարություններ, նշելով, որ Հայաստանում կրոնի ազատություն չկա, որ Հայաստանում մարդիկ հալածվում են իրենց հավատքի համար, սրբազաններին օրինակ բերելով, հալածվում են հայկական արժեքները սատարելու համար, նշելով Սամվել Կարապետյանին եւ մյուս բոլոր քաղբանտարկյալներին, սա շատ կարևոր դրվագ է նշելու, որ Նիկոլ Փաշինյանի օրակարգը միջազգային հանրությանը համոզելու, որ իր բերած թեզերը Հայաստանում համատարած են եւ ընդունելի են բոլորի համար, այդքան էլ չի աշխատում։ Ընտրությունների մասին կարող ենք նաեւ անդրադառնալ։ Նաև սլաքներ ուղղվեցին ձեր շարժմանը, թեև դուք մասնակցություն չէիք ունեցել, հավանաբար ակնկալիքներ կային նույնիսկ իշխանության կողմից, որովհետև իշխանականներն ընդգծում էին նաև ձեր հանգամանքը։ Ինչ դիտարկումներ ունեք։ Այո, մարդկանց մոտ ակնկալիք կար, ու մենք տեսնում էինք, զգում էինք այդ ակնկալիքները, որ կա հանրության կողմից, սակայն պետք է շատ մի կարևոր փաստ արձանագրել, որ այս պայդրությամբ մենք դեռևս արձանագրված, մենք գրանցված կուսակցություն չենք, հետևաբար որևէ ինստիտուցիոնալ այսպիսի հավակնություններ ունենալ դեռ չէին կարող։ Մյուս մասով սա ընտրությունները ցույց տվեցին մի կարևորագույն հանգամանք։ Հասարակությունը կարիք ունի նոր դեմքերի, նոր շունչ բերելու քաղաքական դաշտ, որովհետև տեսնում ենք, որ մասնակցությունը եւս այդքան էլ բարձր չէ, 45%-ը, ճիշտ է 21 թվականի համեմատ ավելի ակտիվ է, բայց 45% է ընդամենը կազմում։ Սա խոսում է այն մասին, որ մարդկանց անհրաժեշտ է նոր գաղափարներ, անհրաժեշտ է նոր մոտեցումներ եւ հետեւաբար շատ տեղ կա աշխատելու, շատ տնային աշխատանք կա անելու, որը մեր թիմը պատրաստ է անել եւ շուտով կտեսնեք այդ բաները։ Եվ Կին Հովսեփյան կոնսոլիդացիոն հարթակի հետ կապված արդյոք նաև մեր ձևով հնարավոր է դառնա այն հարթակը կոնսոլիդացիայի, որտեղ ներընդդիմադիր տարբեր ուժեր կմիանան, որովհետև նաև Էջմիածնի ընտրությունները ցույց տվեցին, որ ընդդիմության մասնատվածությունն է ոչ լավ արդյունքների պատճառը։ Հնարավոր համարում եք, որ մեր ձևով կարողանա համախմբել բոլոր ընդդիմադիր հարթակները։ Մենք բազմից հայտարարել ենք, որ մեր ձևով շարժման դռները բաց են բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ կիսում են մեր գաղափարները, մեր արժեքները, ովքեր պրոֆեսիոնալ են եւ ում ձեռքերը մաքուր են։ Այնուամենայնիվ համոզված ենք, որ ներքաղաքական դաշտին պետք են նոր մոտեցումներ, հետևաբար ովքեր որ կկիսեն մեր այդ մոտեցումները, մեր դռները միանշանակ բաց են։ 24 նույնիսկ հարգելի է